Զինտեխնիկայի հետ կապված, եթե տեսել եք, ինչ կարծիք ունեք կամ զորահանդեսի հետ կապված։ Այսօրվա համար։ Առհասարակ։ Այսօր մի պահ տեսա, ճիշտն ասած, որ մասնակցում էին էլի, այդ պահն եմ տեսել ու այդքան ընդամենը, բայց մինչև վերջ չեմ տեսել։ Բայց կարծում եմ, որ ամեն ինչ հիմա լավ է, ունենք լավ զենքեր, իմ կարծիքով ունենք, արդեն լավ զենքեր ունենք, զինված ենք։ Իսկ ինչ կարծիք ունեք, որ օրինակ Ֆրանսիայից է զենք գվում, Հնդկաստանից արդեն։ Դե, լսել ենք այդպես ու ինձ թվում է, որ ճիշտ որոշում է ու ունենք, գնել են եւ չգիտեմ, իմ կարծիքով ամեն ինչ նորմալ է հիմա, ավելի քան առաջ։ Բայց օրինակ կարծիքներ կան, ասում են ինչի համար է այդ զենքը, եթե Ղարաբաղը մերը չի։ Ամեն դեպքում ցանկացած պետություն, եթե խաղաղությունն է, բայց ունեն իրանց պահեստավորված զենքերն ունեն, դա ոչ մի կապ չունի իմ կարծիքով, որ զենքը բոլոր պետություններն էլ ունենում են, այդ անկախ նրանից, թե խաղաղ է, թե պատերազմական երկիր է, պիտի ունենաս։